Ոչինչ։ Շնորհակալություն, պարոն Անդրեասյան, որ համաձայնեցիք այդ այս զրույցին երեք նախագահի հրաժարականների հայտարարության տեքստը տարածեց, երկու կարծիք կա, այն է՝ ուղղակի փախավ այս մարդը, հրեշավոր բոլոր գործերը կատարեցին, եւ վերջին հրեշավոր քայլն է մնացել, այն է՝ գնալ սահմանադրական փոփոխությունների, բայց նպատակը, օրինակ, ըստ Ղազարյանի, մեկն է զախտ օրի Սյունիքը, Գևարքունիքը զարթելու համար իրավական հիմք տալ Ալիևին, նպատակը միայն սահմանադրական փոփոխությանն է, որովհետև իր լիազորությունները վարչապետի անսահման են, հիմա էլ կդնի իր մարդուն նախագահ, այնպես որ ինքը որևէ խնդիր չունի այս նպատակի համար, եւ բռնապետը իր բոլոր արդեն զինանոցում եղած բանը օգտագործում է, բոլորից քիչ թե շատ անգամ եթե դիմադրություն տեսնում են, ասես բոլորից ազատվում է, ազատվեց Մարությանից, հիմա էլ Արմեն Սարգսյանից, ձեր կարծիքը։ Ես մի քիչ այդ աշխարհի պատատես չեմ եւ միայն ժամանակ մտածում եմ, որ հազիվ թե նախագահի հրաժարականի այս պատմության մեջ դերակատար է Նիկոլ Փաշինյան։ Առհասարակ ես այսպես եմ մտածում, որ առանցքային այնպեսի կարևոր պաշտոնյայի հրաժարական ինչպիսի նախագահը, դա չի ենթադրում, որ ասես քաղաքական խաղերի արդյունք, դա ավելի շատ լուրջ, ուրեմն սպասվելիք փոփոխությունների առաջին, ուրեմն ծաղիկն է։ Ամեն դեպքում առանցքային պաշտոնյայի հրաժարականը ստիպում է բավականին, այսպես ասեմ, հեռուն գնացող հետևություններ անելու։ Մենք այդպիսի հրաժարականներ տեսել ենք, մասնավորապես Լևոն Տեր-Պետրոսյանի հրաժարականը, Սերժ Սարգսյանի հրաժարականը եւ հիմա արդեն Արմեն Սարգսյանի հրաժարականը, որը այնուամենայնիվ, ասենք, Նիկոլ Փաշինյանի ուրեմն քիմքի կամ նրա ցանկությունների հետևանք չէ։ Կարող ենք բացել Լևոն Տեր-Պետրոսյանի հրաժարականը, ինքը առաջին դեմքներ գնաց Արմեն Սարգսյանը, մենք տեսնենք ամեն ինչ հիմա Նիկոլի ձեռքում է։ Տեսեք, ուրեմն դա այդպիսի հրաժարականները, պայմանավորված են խնդիրներով, դա նշանակում է պետության մեջ կա խնդիր, պետության շուրջը կա խնդիր, պետության հետ կապված, այդ համակարգի հետ կապված կա խնդիր։ Նույնը այս հրաժարականը, ես համոզված եմ, որ Արմեն Սարգսյանի հրաժարականը բացարձակապես Նիկոլ Փաշինյանի անձով պայմանավորված չէ։ Եթե նույնիսկ ընթերցենք Արմեն Սարգսյանի հրաժարականի տեքստը կամ հրաժեշտի նամակը, ես այսպես կասեմ, մենք տեսնում ենք, որ Արմեն Սարգսյանը այդ նամակում հիմնական հղումը տալիս է սահմանադրությանը, իր հրաժարականի պատճառ, իբրև, և իր հասցեին եղած ուրեմն ընդհանրությունները, որոնք ընդհուպ ազդել են իր առողջության վրա։ Սա լուրջ չի մեղմ ասած, այսինքն նա ըստ էության որևէ պատճառ չի բերում, այսինքն չի բացահայտում, որովհետև եթե սահմանադրությունն էլ մեղավոր, պարոն Արմեն Սարգսյան, դուք նախագահի պաշտոնը ստանձնելիս կարդացել եք այդ սահմանադրությունը, գիտեիք ինչ իրավունքներ ունեք, այն ինչ գործիքներ է տալիս ձեզ, այլապես ինչու ընդունեցիք այդ առաջարկը, կամ ասենք այդ վիրավորանքներ եւ այլն, այդ կարգի պաշտոնյան, կարծում եմ, պետք է պատրաստ լիներ նաեւ ուղղակի արհամարանքով վերաբերվեր այդ ստահոտ քննադատություններին, և ինչպես ասում են շատերը աշխարհում, և այսինքն դա չէր կարող պատճառ դառնալ հրաժարական։ Պատճառները շատ ավելի խորքում են, ընդհուպ ուրեմն ուժային կենտրոնների միջև ընթացող պայքարների մեջ, մենք եկեք չմոռանանք, թե Արմեն Սարգսյանին բերելիս արդեն ինչ նկատի ուներ Սերժ Սարգսյանը։ Արմեն Սարգսյանը պետք է կարողանար բուֆերի դեր կատարել Արևմուտքի և Ռուսաստանի միջև, որտեղ և Արևմուտքում և Ռուսաստանում նա ուներ հրաշալի կապեր, և աշխարհում առհասարակ տարբեր ուղղություններով, և նա պետք է դա գործադրեր։
Սերժ Սարգսյանի հրաժարականից հետո արդեն 18-24 տարի շարունակ, ինչպես ինքն է նշում, ինքը քրտնաջան աշխատել է այդ ուղղությամբ, բայց ոչինչ անել չի կարողացել. Այդպես կատեգորիկ էլ եկել, չասենք, չի կարողացել. Ըստ էության հիմա մենք տեսնենք, որ համաձայնությունը, թե փոքր անցկացնենք Ուկրաինայի ու Հայաստանի միջև, մենք տեսնենք, թե ինչ ուրեմն ագրեսիվությամբ այնտեղ գրոհում արևմուտքը, մասնավորապես ՆԱՏՕ-ն։ Մենք 4 տարի շարունակ խուսափել ենք այդ գրոհից, և դրանում ես կասեի բավականին մեծ է եղել Արմեն Սարգսյանի պարագայի, Արմեն Սարգսյանի ներդրումը, այսպես ասած։ ՆԱՏՕ-ի այդ բռնի ուժով ներթափանցելու։ Ինչ է Արցախը դրանից ավելի ագրեսիվ բան պետք է լիներ։ Չէ, ներողություն, ես ասում եմ Հայաստանի մասին։ Որն օդրացան։ Ես խոսում եմ Հայաստանի մասին, չէ, շատ ներողություն, Անժելա ջան։ Զիմբաբվեում չեն կապում, ի՞նչ անշարակում։ Հա, դե գիտեք դա։ Հայաստանը, այդ էլ ինչ պիտի լինի։ Հիմա այս հրաժարականից հետո։ Սա էս ամեն ինչը համարել ինչ որ մի ձեռնի, հիմա Նիկոլի ցանցանք։ Համարենք ինչ որ բան կարողացել ենք պահել։ Չէ, ինչ որ բան կարողացել ենք պահել, չէ, տեսեք, ձեռագրի հարց կա, ինչպես է ՆԱՏՕ-ն գրում Ուկրաինայում եւ ինչպես է, ասենք, իր գործերը առաջ տանում մեր տարածաշրջանում։ Բացարձակ զուգահեռ թափանցելով ներողություն, թափանցելով Վրաստան, Հայաստան ներթափանցումը նրանց մոտ նույն հաջողությամբ, այսինքն ընթացքից, այսպես մտնել Հայաստան, նրանք չի հաջողվել։ Եվ այդտեղ ես ասում եմ, այսպես խնդիր դրված չի եղել, իհարկե հիմա ցաուն ձևով ուրիշ կերպ կվերցնեն, այսպես խնդիր չի եղել ՆԱՏՕ-ն։ Մենք չենք էլ նկատել այդ խնդիրը, որովհետև եղել է, այո, Սերժ Սարգսյանի սկզբում, Սերժ Սարգսյանի ուրեմն կոմպլիմենտար քաղաքականությունը եւ Արևմուտք եւ Ռուսաստան, ապա եկել է Արմեն Սարգսյանը շարունակելու նաեւ այդ ուրեմն դրվածքները պահելու, լեզու գտնելու եւ այնտեղ, բայց Պաստորեն արդեն մեր այս բարեհաջող վարչապետը գործերը հասցրեց միտեղ, որ արդեն նախագահի պաշտոնավարումը դարձավ իսկապես անիմաստ հետագա։ Տեսեք, Էդգար Ղազարյանը շատ տրամաբանված ներկայացրեց, որ տեսեք ինչ կազմակերպված իրենք, Ալենին դիմել է սահմանադրական դատարանը, Ապորինի է, չէ, մի հատ ասեմ, էլի Ապորինի են տրվել։ Լավ, ես շատ թարգում եմ Էդգար Ղազարյանին։ Չէ, հետ է, ես դուք էլ ինֆորմացիա ստացեք, էլի հիմա այդ որ հարցը պետք է ՍԴ-ում քննարկվեր, դա հետ են ցել, այսինքն շատ հստակ է եղել, որ հիմա պետք է պահանջեն Արմենը հրաժարվի, Ալենի հարցը հիմա գա առաջ, այսինքն ամեն ինչ կազմակերպած է իշխանությունը տարել է։ Լավ, դուք մտածում եք, որ Արմեն Սարգսյանը այն պաշտոնյանն է, որին կարող էր Նիկոլը պահանջել եւ նա հրաժարական տալ։ Ես իհարկե այո։ Իհարկե այո։ Ես շատ հարգում եմ Էդգար Ղազարյանին, բայց կոնկրետ այս հարցում չունեմ այդ ուղղը։ Չէ, այդպես չի ասում, ես եմ համոզված, որ իհարկե Նիկոլը կարող էր Արմեն Սարգսյանից պահանջել, եթե չի չեր։ Լսի, Անժելա ջան, սահմանադրական ուրեմն պահանջներ են դրանք, նախագահի հրաժարականի դեպքում ստանձնում է ազգային ժողովի նախագահը, այնուհետև տեղի է ունենում նոր նախագահի ընտրություն, եւ 40-35 օրվա ուրեմն տարբերությամբ։ Դրանք էս ամբողջես բոլոր քայլերը, որ հիմա մենք կտեսնենք, ուղղակի սահմանադրության մեջ հատ-հատ նշված է։ Հիմա ուղղակի պահը համընկավ, եւ Արմեն Սարգսյանի համար լավ էր փախ չել գնալ, ինքը հասկացավ, որ սահմանադրական փոփոխության վերջնական երկիրը տալիս են, Նիկոլի համար լավ էր բռնապետի համար ամենից ունենալ։ Ներողություն, այդպես չի, աշխարհը երկուսի համընկան։ Աշխարհում տենց բան չկա, որ մեկին բռնեն երկիր տան, այդ մեկը դեռ պիտի ուրեմն իր աշխատանքով, իր խելքով, իր քաղաքականությամբ նվաճի այդ իրավունքը։ Մենք այսօր այդ մարդը չունենք Հայաստանում։ Արմեն Սարգսյանի հրաժարականով ավարտվեց Նիկոլ Փաշինյանի էշի արսանիկը։ Ուշում եք ինչ եմ ասում։ Ես ասում եմ, նրա այս էշի արսանիկը, որ Թավշյա հեղափոխության անվան տակ արդեն 4 տարի է մեզ հետապնդում, և մենք ապրում ենք այդ իրողության մեջ, այս հրաժարականով ավարտվում է։ Մի ուրիշ ներբություն ասեմ ձեզ, Արմեն Սարգսյանի առաջիկա հրաժարականի մասին, Արմեն Սարգսյանի առաջիկա հրաժարականի մասին մենք որտեղից իմացանք, ինչու ազատությունը այդ մասին ոչ մի բան չէր ասում, ինչու լրագրերը հիմա այդ մասին բան չէր ասում, ինչու Արմեն Սարգսյանի մտերիմ մարդկանցից են Արման Բաբաջանյան կար մի հատ, դրա առաջեմը ոչինչ չէր գրում, մեկ էլ գրում է ուրեմն, այսպես ասեմ, ռուսական կողմնորոշում ունեցող լրատվամիջոց իրավունքը, որ իր հավաստի աղբյուրների համաձայն առաջիկա 2-3 օրերին կամ առաջիկա ուրեմն ժամանակահատվածում, ուղղեմ ինձ ավելի, Արմեն Սարգսյանը պատրաստվում է հեռանալ։
այդ ինֆորմացիան շատ հետաքրքիր է, որ ստացվում է այս կողմի լրատվամիջոցներից, այսինքն ես ուզում եմ, չեմ ասում, թե արևմուտքը չգիտեր Արմեն Սարգսյանի ծրագրերի մասին, բայց նաև աշխատել է ռուսական, ուրեմն, հատուկ ծառայությունը եւ այդ ինֆորմացիան ստացվել է այնտեղից։ Ինչու այնտեղից, սա էլ արդեն Փաշինյանի իշխանության, իրենք մեր անվտանգությունը լռել է, Փաշինյանը անձամբ լռել է, թեև հանդիպել էր նախագահի հետ ավելի շուտ այս հրաժարականից, բոլորը լռում էին, բոլորը ոչ մեկ ոչինչ չէր ասում, որովհետև բոլորն էլ հասկանում են, որ եկել է իրենց ժամանակի ավարտը, իրենց տրամադրված։ Իսկ թե օրինակ Արմեն Սարգսյանը, տեսեք ինչ է ասում, ասում է, ես չկարողացա ազդել 18 թվականի ապրիլ-մայիս իրադարձությունների վրա։ Արմեն Սարգսյան նույնիսկ դա հեղափոխություն չի անվանում։ Արմեն Սարգսյանը դա, այսպես, իրադարձություններ ասելով ուղղակի հավասարության նշան է դնում։ Օրինակ 16 թվին ՊՊՑ գնդի գրավումն էլ էր իրադարձություն, սա էլ էր իրադարձություն, հեղաշրջում։ Շատ լավ, հիմա տեսեք, տարի ու կես առաջ է զարուրելի բաները տեղի ունեցան, ինչպես դուք ասեցիք, Արմենի հրաժարականով ավարտվեց Նիկոլի Էշի հարսանիքը։ Այս ուշադրություն էլ ես ասում, որ Արմեն Սարգսյանի հրաժարականով ավարտվեց Նիկոլի Էշի հարսանիքը։ Այս ամեն ինչը տեղի ունեցավ, Էշի հարսանիքը չսկսվեց, մի ամբողջ ցասում կար ժողովրդի, չկարողացան, հիմա ինչի վրա է ուրախացել, որ պիտի սկսի առնվազն։ Չէ, ուրախանալու ինչ կա, ես ինչ-որ բան պիտի լինի, եւ իմիջիայլոս տեսակետ կա, որ արդեն անմիս է այս ընդդիմության հետ ինչ-որ բան կապել։ Ոչինչ իրենցից արդեն տեսնում ենք, որ իներ չեն կարողանում, այս մարդիկ հիմա իզոլու չեն, երկուշներ, ոչ Հայաստան Դաշինքը, ոչ պատիվ ունեմ, չեն կարողանում, դրսում են այդպիսի ուժեր չէ ձևավորում, ասում են, մնացել են մի խումբ հայրենասերների վրա, որ կարողանան, չգիտեմ, պահանջեն, պարտադրեն Հայաստանում, Հայաստանում ինքնիշխանությունը լուրջ հետընթաց է ապրել Հայաստանի ինքնիշխանությունը, մենք հսկայական կորուստներ ենք տվել այդ ուղղությամբ, և հիմա արդեն ինքներս պիտի խոստովանենք, որ նաև ինքներս չենք կարող ինքնագլուխ կամ այդպես ինքնուրույն ձևով անել ամեն ինչ, ինչ-որ նախկինում երևի թե արվում էր, շանսը բաց ենք թողել, այո։ Փաշինյանն իր հեղափոխությամբ և, այսպես ասած, չակերտավոր հեղափոխությամբ և իր այս տարիների գործունեությամբ աշխատել է հիմնականում այդ ուղղությամբ, աշխատել է այդ ուղղությամբ։ Եվ փաստորեն Արմեն Սարգսյանի հանգամանքը, որ ես հիմա կար այդ ընթացքում, ինչ-որ ձևով ես նորից պնդում եմ, որ հավասարակշռություն էր ստեղծում, իսկ խելագարության, և Հայաստանի ինքնիշխանության, այսպես միջև, ինչ-որ փորձում էր բալանս պահել։ Ես չեմ գովում Արմեն Սարգսյանին իհարկե, բայց նրան, երբ որ բերում էին, հենց նաև դա նկատի ունեին։ Դա նկատի ունեին նրա հարաբերությունների կապերը։ Կարծեմ անձնապես զանգել, թե խնդրել, թե դիմել Սերժ Սարգսյանի, որ այդ պատուհասին չբերեն մեր գլխին Արմեն Սարգսյանին, փաստորեն չեն լսել, եւ կյանքը ցույց տվեց, որ իսկապես մի գլխավոր պատուհաս ունենք, մի ուրիշ պատուհաս էլ իդեմս Արմեն Սարգսյանին, եւ այս այլանդակությունը, երկրի նախագահ գնում է մի հատ ուրիշ երկիր, այնտեղից դիմում ագրում, ու հիմա ինչ է որոշել, ինչ որ բանով պաշտպանել, այս մարդու օրոք տալի, պատերազմը սկսվում է, տեղյակ չեն, Արցախը տալիս են, այս թափթփուկը տեղյակ չի, Գորիսում Ադրբեջան ճանապարհները տալիս են, տեղյակ չի, եւ 2000-3000 մարդ մտել է մեր երկիր, տեղյակ չի, թե այս թափթփուկը ինչի էր մեզ պետ։ Հա, ուրիշ բան, հիմա մի այլանդակությանը, մի ուրիշ այլանդակությամբ բռնապետության պիտի բերեն, հաստատեն, մի այլանդակությունից դուրս են գալու, մի ուրիշ այլանդակության մեջ են, ունենք ընդամենը այսա, ուրիշ բան չի, եւ որքեւով էլ պետք չի, բռնապետը իր բռնապետական բաները ամենտեղ հաստատում է Նիկոլը։ Նանջելա ջան, Արմեն Սարգսյանի պաշտոնավարումը եղել է շատ անփառունակ։ Նա առնվազն մի քանի հրաշալի առիթ ուներ այս իշխանություններին հրաժարական պարտադրելու, օգնելու, որ այս երկրում ստեղծվեր քաղաքական ճգնաժամ և այս իշխանությունը որ առաջ էր ուներ։ Արմեն Սարգսյանը այդ վճռականությունը չի դրսևորել, դրանում նրան ոչ մեկը չի կարող այս հարցերում արդարացնել։ Օրինակ ասեմ, դեռ Հայրենիքի փրկության շարժման օրերին, երբ գլխավոր շտաբը հայտարարություն արեց և Փաշինյանին հայտարարեց մեր պետության անվտանգության համար սպառնալիք, նախագահը դրսևորեց ամենակրավորական ուրեմն դիրքորոշումը դեռ այն իրավիճակում, երբ ժողովուրդը իր նստավայրի առջև կանգնած ուղղակի պահանջում էր, որ
Այսինքն համաձայնեք, մի այլ անդակություն գնում է, հիմա բռնապետը բերելու է մի ուրիշ այլ անդակություն։ Բռնապետը չի բերել։ Հիմա տեսեք, բռնապետը սապարկին։ Չէ։ Բռնապետը նաև էս հրաժարականից հասկացավ, որ եկել է իր պաշտոնավարման ավարտը։ Ինչի հասկացավ, ինչ ան, կտեսնեք էսա էլի բան կերպով Նիկոլը շարունակել է, ինչ ա տեղի ունենում, որ ինքը պիտի հասկանա։ Դուք ընդունում եք չէ, որ ասենք նախագահը վարչապետի այդ նախարարներից մեկը չէ, որին վարչապետն է ասում, պիտի աշխատես կամ չէ։ Չէ, չեմ ընդունում։ Չեք ընդունում։ Չէ, այս պարագայում Նիկոլը ում է ոնց ուզում վարվում է։ Չէ, հետո դու նաև նախագահը չէ, չի կարող։ Նախագահը չի կարող, որովհետև այդ նույն նախագահը։ Այդ նախագահը հրաժարականը պահանջեց, հետո գլուխը կախ գնաց Նիկոլի հետ հանդիպեց։ Հա, այդ նախագահը հրաժարականը էլի էր պահանջում, ասում էր Հայաստանի քաղաքացի չի, խախտումներով է եւ այլ եւ այլն, բայց հետո գնաց այդ նախագահը։ Որտեղ էի մարդն ասեց, դու ոնց ասես տենց կլինի։ Չէ, այդ մարդը։ Ոչ չէ։ Ուղղակի Փաշինյանը շատ լավ գիտեր, թե ինքը ով է իր տեղաշարժում եւ ում մոտ է ինքը վարչապետ աշխատում։ Շատ լավ, տեսեք, իմ քայլականները կատաղել են, սկսել են հիմա հարցակվել լրատվամիջոցների վրա, պիտակավորել, բան խնդրեմ։ Վահագն, ինչ է։ Հա։ Իհարկե լրատվամիջոցներն էլ վատ պատասխան չտվեցին այսօրերին, տեղը-տեղին եւ գրեթե համարժեք ուրեմն պիտակավորումներով։ Գիտեք ինչ, ուղղակի ես ինքս որ պատկանում եմ այս սերնդին լրագրողների, որ ինքնագովությամբ չեմ զբաղվում, իմ բոլոր գործընկերներին նկատի ունենալով եմ սա ասում, որ կարողացան կայացնել այս ոլորտը։ Եվ հիմա մեկը կանգնում է հանկարծ, որ այդ ժամանակ դեռ 90-ականներին ես ամեն ինչի համար պայքարող լրատվամիջոցներին ու լրագրողներին, մեկը, որ այդ ժամանակ դեռ այն մի կոճականի շարվար էր հագնում, այսպես ասեմ, վեր է կենում նման վերակումներ է տալիս, առանց հաշվի առնելու այդ անցած ուրեմն տարիների ուրեմն իրադարձությունները, տեղի ունեցած այդ ամեն ինչը, մամուլի կայացման պրոցեսը։ Չէ, իհարկե, հավանաբար նկատի չի ունեցել կամ առանց հասկանալու է ասել, այսպիսի բան է ասում և հանկարծ, Եանկարս նույն մեկը, ձեր ասած Նիկոլ Փաշինյան, Աննա Հակոբյան, հա, Աննա Հակոբյան, եւ էլի շատերը, որ այս սերնդի այդ նաեւ լրագրողներ են եղել, հանկարծ էս ուրեմն ճուտիկին չեն կանչում իրանց մոտ եւ ասում ես ինչ ես ասում, էլի։ Օրինակ ես բավականին ինձ Չէ, ասենք Նիկոլը։ Օ, պատկերացնում եք Նիկոլը կանչում, ասես ինչ ես անում։ Ես այդ ժամանակ արդեն ինչ որ ձևի մի բան կստեղծվեր Նիկոլի հանդեպ կամ նրա այդ, չգիտեմ, ինչի հանդեպ էս, խմբի հանդեպ, որ այնտեղ ինչ-որ բանով, ինչ-որ մարդիկ մտահոգ է, բայց դա էլ չկա, և ամնամեծ խնդիրն է դա, որ հենց դա չկա, այսինքն սա վաղ է, եթե նույնատիպ մի հատ հայտարարություն էլի անի, էլի նրան ոչ ոք ոչինչ չի ասելու կամ նրան ոչ ոք նկատողություն չի անելու դրա համար, այսինքն անպատժելության մեջ են հայտնվել արդեն այս մարդիկ, իրենց պատկերացնում են անպատժելի և այսպիսի արտահայտություններ են անում։ Վստահ եմ, որ լրատվադաշտը, լրատվամիջոցները, լրագրողները այս նրա ելույթից հետո ազգային ժողովում, այդ հարցակողական և այլն այդ պիտակավորող ելույթից հետո հետևություններ կանեն և այսուհետ մեկնաբանություններում իրենց ավելի շրջայայաց գտնվեն, իմանալով հանդերձ առհամարել է։ Առհամարել է, գիտեք ինչ, այսպես թե այնպես նա ինչ-որ տեղ արկայծելու է։ Բացի այդ սոցիալական ցանցերի սարատության բան պայմաններում առհամարել, միևնույն է, նա իր ասելիքը ինչ-որ ձևով կարողանա ասել, դա չի, առհամարել, ընդհակառակը, առհամարել չի, նրան պիտի արդեն, նրա ամեն քայլին պիտի այնպես հետևել, որ նրան նույնիսկ կերած ճաշը իմանան ինչ ա ուտում և ում հետ ա ուտում, որտեղ ա ուտում։ Պարոն Անդրեասյան, տոտալ բարոյազրկման ժամանակաշրջանում ինչի մասին եք խոսում, ասենք լափելով կերավ, ձեռքով կերավ, գլուխը տվեց պատին կամ տնընգոզի, չգիտեմ ի հետո, այս ծայրից ծայր բարոյազրկված ամեն ինչ։ Այդ տեսակ մարդկանց մասին պիտի ստեղծվի ճիշտ կերպարը դրանց և ճիշտ ձևով ներկայացվի հանրությանը, առհամարելով չի ստացվելու դա։ Մեր լրատվական կազմակերպությունը, լրագրողական կազմակերպությունը հայտարարություն էին արել, չգիտեմ ինչ բարոյական ասես բարձր բաներից խոսալով, ընդհանրապես ընդհանրապես պիտի պահանջեին, որ այդ տեսակ պատգամավոր ազգային ժողովում չլինի և հանեն վռնդեն դուրս դրան։ Այդպեսի բան պիտի։ Դա պիտի պահանջեին, թե չէ բա կարգի հրավիրեք, բա չգիտեմ ինչ հանձնաժողով կանչեք և այլ և այլ, մեր անիմաստ բաներ են սրանք, դրանով սա շատ ավելի չի խելոքանալու։ Նրան փաստորեն բերում են, աչքն են կոխում իր հայտարարությունները Ալեն Սիմոնյանի, մյուսների մասին
Ինքը ինչ ասում, ասում է, դե շուտ արեք 19 տարեկան է, 19 տարեկան է։ Մի փիտրություն է հիմա շարունակվում է դեռ ազգային ժողովում, այս օրիորդի կինը հայտարարել է, որ Հայաստանում ոչ մի քաղաքանտարկյալ չկա այս թեկնածու մի իշխանությունների։ Այո, դա հայտարարում է այն, ինչ որ իշխանություններն են հայտարարում, եւ այստեղ նաեւ նախընթաց ելույթները ինչքան որ ես հասցրեցի լսել, մանավանդ Հայաստան խմբակցությունից եւ պատիվ ունեմ դաշնքից, ուրեմն այդպես ելույթներ մի քանի որ հասցրեցի լսել մինչև ձեզ մոտ գալը, նրանք հստակ ասել են, թե ով է այդ նոր ուրեմն թեկնածուն, ինչու համար է գալիս, ով է նրան նշանակում եւ ինչ գործառույթներ պետք է նա իրացնի, մոռանալով մարդու իրավունքները, որ իսկապես պետք է անել, եւ Արման Թաթույանը դա անում է շատ լավ։ Այս ամեն գնահատականները տրվել են։ Ձեր տպավորությունը շաբաթօրյա այդ միջոցառումից Եղավոլուրի այց, Սուրեն Անորն ինչ-որ նախարար կա, որ իմ ու ձեր բոլորիս անվտանգությունն է ապահովում Թուրքի ներկայությամբ Գորիսում ու Արցախում։ Եվ հարսանեկան այդ ողջ միջոցառումը վստահ եմ այդ ինչ-որ բաները անձնականը դնենք մի կողմ, եկեք անձնականը այն առումով, որ դա այդ մարդու ենթադրենք անձնական երջանկությունն է, ցույցի անձնական երջանկություն եւ այլ ես այդտեղ ոչ մի բան չունեմ ասելու, բայց չնկատել, որ ասենք թատրոնը շատ էր, թատրոնը իսկապես շատ էր, հենց ձեր թվարկումներով Ալցերա Բլուր, հետո չգիտեմ մյուս բաներով, այնուամենայնիվ ես կողմ չեմ, որ այդ դեպքերում, եթե բանը կապված է մարդու անձնական կյանքի հետ, երջանկության կամ չգիտեմ ինչի հետ, դառնա այսպես քննարկման քաղաքական լուրջ թեմա։ Բան Անդրեասյան, չգրված օրենքներ կան, չէ՞, հարևանի տունը եթե վիշտ է, քո տանը մի քիչ ցածր ես խոսում, եթե հատկապես քո երկրում է այդպես եւ դու պատասխանատու ես, անձնական երջանկությունը կարելի է առանց բարոյական զուռնարի եւ 20-30 հոգով անել, ինչի՞ հատկապես ներերեցություն, այդ ամեն ինչը մենք չենք արել, չէ՞, իրենց ուժի ժամանակ այդ ամեն ինչը եղել, պատասխանատուները իրենք են։ Ինչի՞ մասը, գնահատական երջանկությունը 30 հոգով քո տան մեջ կամ եսին որ անկյուն, ինչի՞ մասը, ասինքն վերկենալ ասել քո անձնական, բայ 10,000-ի անձնական երջանկությունը, բայ 50,000-ի ես չեմ ասում, թե դա ճիշտ են արել, լավ են արել, այդ ամեն ինչը կարելի էր անել շատ ավելի համեստ, բարոյական լուր անձային բարոյական հարց կա այստեղ, բայց դա դարձնել ինչ-որ քաղաքական հարց, ինչպես անում է մեր լրատվամիջոցներն են անում այսօր, անում են շատ ուրեմն մեկնաբաններ, դա քաղաքական հարց է։ Բայց երկիրը կանգնածա լինել չլինելու, ամեն մեկից գողիջան հարցնա, որ պատասխանատու խրախճանքի մեջ է, բա ինչ ասել։ Հասկացաք, պատասխանատուն այդ մեր գուժանը խրախճանքը իր արել է, վերջացել է։ Չի վերջացել, չի վերջացել, դա նորմալ ձևավորում, նորմալ ձևավորում, հիմա եթե այդպես վերցնենք, շատ բաներ են եղել, որոնց վրա կամ աչք ենք փակել կամ կողքով ենք փակել։ Եթե նախկինների մասին եք խոսում, կարծեմ նախկինները ցեղասպանության դուրս չեն բացել եւ ազատագրած հայրենիք են ունեցել, համեմատելու բան չկա։ Այստեղ բոլորովին մեկ տարի առաջ չի տեսնում, չէ, դեռ մեկ ինչ եք համեմատում իրար հետ։ Սրանք ես չեմ համեմատում, եթե անձնական, հետո մենք այդպիսի բաներ տեսել ենք, էլի եք տեսել, բայց բարոյական առումով այն ժամանակ եղել են որոշակի կարմիր գծեր, նաների ժամանակ գործել են կարմիր գծեր, որոնցից մենք չենք անցել, այսօր այդ կարմիր գծերը ոտնահարվում են, կարմիր գծերը ոտնահարվում են, ամենահասարակ բանը հարց են տալիս, QR կոդ բոլորիս պահանջում եք, սրանցից պահանջել եք, օրինակ։ Դերը գրողիցոց է դա։ Չէ, օրինակ հարց են տալիս։ Չի տալիս։ Չէ, շատ ցծում է, չէ։ Սատի վրա է դա։ Այդ տեսնում եք օրենք կա, որ պիտի այդպես գնան, բայց այդ օրենքը հստակ խախտել են, չէ, հենց իրենք իշխանավորներն են խախտել։ Ու թող հիմա ժողովուրդը շատ լավ հետևություն անի դրանց, թե ու՞մ անդրել, ու՞մ վերել իշխանության։ Այս ժողովուրդը թող իմանա, որ այո, ինքը պիտի գնա զոհտա, այս իշխանությունը պիտի քեֆ անի, թող սովորի դրան։ Դուք համաձայն եք, եթե նորից գանք այն հարցին, որ հա, ես իմիջիալուց դա էլ բարձրաձայն եմ, շատ կնես իհարկե ընդհատեցի, ես մաղթում եմ, որ Սուրեն Պապիկյանի նոր ծնվելիք ուրեմն երեխաները ապրեն աննիկոլ Հայաստանում, որ ես Հայաստանի ընդհանրապես նրանք չհիշեմ։ Ես ուրիշ բաներ եմ ուզում ասել, ինձ զսպում է, որտեղ տոտալ այսպիսի բարոյազրկման բաներում ինչ-որ մաղթանքներ, ես ճիշտ ասած կդժվարանում, տոտալ բարոյազրկում
այլանդակություն, ծայրից ծայր, ինչի մասին է խոսքը, այսպիսի խրախճանքներ, այսպիսի անտարբերություն, այսպիսի զեղություն, ինչի մասին է խոսքը։ Հիմա նորից վերադառնալով նախագահի հրաժարականին, որտեղ էս վերջի քո ուրեմն որ նշեցիր, դա էլ էս այդ կապվում, արդեն նորմալ կան վերլուծություն էր, որ մենք սպասենք նոր սրացումների, այստեղ Արևմուտքի գրոհի նոր ձևերի, և չգիտեմ դա ինչպես կստացվի, կարողանան մեր ռազմավարական դաշնակիցները, այն պետությունները, որոնց հայրը մեր հետ համընկնում են, կարողանան արդյոք այստեղ հարցերը այնպես լուծել, որ Հայաստանը հետագա բախումների թատերաբեմ չդառնա, նոր բախումների նկատմամբ։ Դրա համար Փաշինյանը ստեղծել է հրաշալի պայմաններ այդ նոր բախումների, հիմա պետք է այնպես անել, որ նախագահի ուրեմն այս հրաժարականը, այս ստեղծված կամ ստեղծվող համակարգի, որը գլխին կան դրված է Փաշինյանը, դրված է, կանգնած չի, դրված է ուղղակի, որ այս համակարգը չկայանա։ Իսկ ես համոզված եմ, որ բռնապետը վերջին քայլերն է անում և հաստատում է բռնապետություն երկրում ծայրից ծայր, ընդդիմությունն է թույլ, անկարող, այսպիսի վիճակում ենք։ Փաշինյանը այսօր է ասուլիս տալիս։ Դե ինչ ասել, ասենք հետո, ասենք հետո, ասենք հետո, ասենք հետո, իմիջայրոց ես ասուլիսի անոնսը, չէ, տեսեք ինչն է դարգիտ, նրա այս անոնսը եղել է նախագահ հրաժարականից մեկ օր հետո, հիմա մենք կարող ենք արդեն այդ ասուլիսից հասկանալ, նա գիտեր նախագահ հրաժարականը տալու թե ոչ։ Իսկ դուք ինչ-որ մի բան երբև այդ ասուլիսից հասկացել եք, հիմա մի բան կասի, 10 օր հետո կասի, այդպես չեմ ասել կամ այսպես եմ ասել, զարմանում եմ, ուշադիր, առաջի լսեն ինչ ասելու, առաջի 5 րոպեն լսեմ, ես կհասկանամ։ Իսկ ես կարծում եմ իրեն վաղուց արդեն պիտի հասկացած լինեիք դուք, եւ այդ 5 րոպեի առաջացությունը չկա, ինքը վաղուց իր գրքով սենց բաց տեքստով ասելա, որ ինչ անելու այս ժողովրդի գլխին հայրենիքին էլ հետ է, հիմա նոր հասկանալու։ Փաշինյանը լրագրող է դարել իմ դասգահի մոտ, անձամբ եմ ասում, իմ դասգահիմ գրասեղանի մոտ է Փաշինյան լրագրող դարել։ Չգիտեմ, գնա է, չգա, այո, այնպես որ ես նրան ճանաչել, չեմ ճանաչելու իր գրքով, կամ չգիտեմ իր ես վարչապետության շրջանում, այսինքն մարդուն գիտես, իր անսկզբունքայնությունը գիտես, արդեն քեզ համար ինքը պարզ է։ Ինձ ուղղակի հետարքիր է, զուտ ես ասուլիսին, առաջիկա, այսօր երեկոյան կարծեմ պետք է լինի, երկու ժամ տեղավորությամբ, ինչ հատ հետարքիր է այդ ասուլիսի առաջին 5 րոպեն, որից ես հստակ արդեն կարողանամ պատկերացում կազմեմ, նա գիտեր արդյոք նախագահի հրաժարականի մասին, թե ոչ։ Պարզ ասեց, Ալենը միջև գնալը, հանդիպելա նախագահի հետ, ամեն ինչ գիտեի, պայմանավորվել են, արել է, մենք էլի մեզ միամ դիտեղ դնենք, ասենք, ավան Արմեն Սարգսյանը տենց որոշեց, արեց, ինչ որ գնալ Արևմուտքը, ես ինչ արեց, Նիկոլն էլ չի պահանջել, չի պարտադրել։ Արևմուտքը, ես նորից եմ ասում, Արևմուտքի և Ռուսաստանի բախումը բոլորովին նոր որակական փուլ է։ Առայժմ Նիկոլը տանում է հաղթարշավը հաստատելով բռնապետություն երկրում ծայրից ծայր և չկա որևէ դիմադրություն։ Սա ցանկությունն է։ Առայժմ ես տեսնում եմ դա։ Չէ, տեսնելու ուրիշ է, վստահ եք։ Իհարկե, ես տեսնում եմ որևէ, տեսնում եմ թույլ անկարող ընդդիմություն, տեսնում եմ նստած մարդիկ, տեսնում եմ քնած թմբիրի մեջ հասարակություն, երկիրը նկող հասարակություն և տեսնում եմ տոտալ անբարոյական դրսևորումներ իշխանության կողմից և բռնապետության հաստատում։ Անժելա ջան, մենք քիչ ենք տեսել բռնված, ձերբակալված, կալանավորված մարդկանց, ուրեմն ազատական։ Այն ժամանակ կար ազգային դիմադրություն և կար ուժեղ անհատներ, հիմա մենք չունենք այդպիսի։ Եկավ Նիկոլ Փաշինյանը, մենք էլ բանտից ազատվեցին Սասնա ծռերը, որոնք դատվում էին այդ հուլիսյան դեպքերի կապակցությամբ 16 թվականին։ Այնպես որ ամեն ժամանակ իր, այսպես ասեմ, իր կանոններն ունի, իր դրվածքներն ունի, հիմա Փաշինյան քան դեռ վարչապետը, կարող է դեռ ասենք Դավիթ Տոնոյանի կալակը կարա երկարացնի, մյուս կարա անի, բայց գալիս է մի գեղեցիկ օր, դատախազի ներկայացուցիչը մտնում է սենյակ, ցուցատալի թուղթը, ասում է դուք կալանավորված եք պարոն վարչապետ, սա էլ արդեն մի դերբակ, որ չի բացառվում Նիկոլ Փաշինյանի հետագա ուղղությամբ։ Շնորհակալություն։ Եվ յուրներ հրապարակախոս, փայլուն գրի շիտեց։ Ինչ շատ ես գովում է դարմով։ Դե դա սիրում եմ։ Ժամանակ համարա չեմ գտնում գրելու։ Հա, այդ լավ չի, այդ մենք արդեն լավ չի։ Շնորհակալություն, որ հետևում էիք մեզ, մենք ժամը 3-ին նորից կլինենք ուղիղ եթերում, իմ յուրներ լինելու
Նայած Զորապյանը, հետո արդեն տեսնում եմ, որ սպասում եք ավանդույթի համաձայն Արմեն Գրիգորյանը։ Շնորհակալություն։